Asta a fost. Că viar cu țiane dărbum, hai să ne arăt pe țiane, că într-un acan într-un acan haznazovi, el cu hazdar, xant va cani, vesi roti, eta can listi, ora ca că asta pe lume a sin hață. Că viar cu țiane com, dem com iot, dem chica, vor o șum, dum bață. Nu te vei ca să nem, vor haznazovi, stați pe le. Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավարի կողմից գրություն դիմում, որով պահանջում էր սահմանված ընդհանրակարգով լուսավոր Հայաստան կուսակցության նախընտրական ցուցակի հաջորդ համարին տրամադրել պատգամավորական մանդատ վերականգնելու համար խորհրդարանի իշխանական և ընդդիմադրի խմբակցությունների սահմանադրական օրենքով նախատեսված հարաբերակցությունը։ Դիմումը ստորագրված էր, ինչպես նշեցի, Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավարի կողմից։ Այսօրվա նիստի օրվա և ժամի մասին մենք իրազեկել էինք նաև դիմումատուին և որքան աշխատակազմից տեղեկացրեցին, ներկայացրել է դիմումատուի ներկայացուցիչը, խնդրեմ, առաջ նստեք, պարոն Խաժակյան, փոխանցեք ձեր լիազորագիրը։ Անսովոր այդ դասավորությունը պայմանավորված սոցիալական հնարավորության հնարավորինս պահպանման։ Հանձնաժողովի նիստին ներկայացել է Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավարի տված լիազորագրով Դավիթ Ռուբենին Խաժակյանը, լիազորագիրը ստորագրված է խմբակցության ղեկավարի կողմից և այդ տվարության պարոն Խաժակյանը լիարժեք իրավունք ունեք մասնակցելու մեր նիստին։ Ես ներկայացնեմ դիմումը։ Ներկայացվել էր դիմում, որով նշվում էր Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 2018 թվականի դեկտեմբերի 9-ի արտահերթ ընտրությունների արդյունքում խորհրդարան են անցել և մանդատների բաշխմանը մասնակցել հետևյալ 3 քաղաքական ուժերը. Իմ Քայլեդաշինգ, Բարգավաճ Հայաստան Կուսակցության, Լուսավոր Հայաստան Կուսակցության։ Հայաստանի Հանրապետության ընտրական օրենսգիր սահմանադրական օրենքի 95/5-րդ մասի համաձայն ազգային ժողովի մանդատները բաշխում են կուսակցությունների դաշինքների միջև նրանցից յուրաքանչյուրին կողմ քվեարկած քվեաթերթիկների թվին համամասնորեն։ Յուրաքանչյուր կուսակցության կուսակցությունների դաշինքի հասանելիք մանդատների թվի հաշվարկը կատարվում է հետևյալ կերպ. Յուրաքանչյուր կուսակցության կողմ քվեարկած քվեաթերթիկների թիվը բազմապատկվում է 101-ով, արդյունքը բաժանվում է արգելապատներ շահարտարած կուսակցություններին դաշինքին կողմ քվեարկած քվեաթերթիկների ընդհանուր թվի վրա և առանձնացվում են ամբողջ թվերը, որոնք յուրաքանչյուր կուսակցության հասանելիք մանդատների թվերն են։ Արտահերթ ընտրությունների արդյունքներով իմ քայլը դաշինք ստացել է ազգային ժողովի մանդատների ընդհանուր թվի ավելի քան 2/3-ը, հետևաբար առաջացել է ընտրական օրենսգրքի 96/2 երկրորդ մասի կիրառման անհրաժեշտության։ Վերջինի համաձայն, եթե որևէ կուսակցություն սույն օրենսգրքի 95/4-ից 9 մասերի հերթական կիրառման արդյունքում ստացել է 95/4-ից 9 մասերով աշխված մանդատների ընդհանուր թվի 2/3-ից ավելին, ապա մյուս կուսակցություններ ստանում են այնքան նվազագույն թվով լրացուցիչ մանդատներ, որ արդյունքում նրանց մանդատների ընդհանուր թիվը լինի ազգային ժողովի մանդատների ընդհանուր թվի 1/3-ից ոչ պակաս։ Յուրաքանչյուր կուսակցության հասանելիք լրացուցիչ մանդատների թիվը որոշում է հետևյալ կերպ. այդ կուսակցության ստացած մանդատների թիվը բազմապատկվում է լրացուցիչ մանդատների թվով, ստացված թիվը բաժանում է լրացուցիչ մանդատներ ստացող կուսակցությունների, մինչև լրացուցիչ մանդատները տալը ստացած մանդատների ընդհանուր թվի վրա և առանձնացվում են ամբողջ թվերը, որոնք տվյալ կուսակցությանը հասանելիք լրացուցիչ մանդատների թվերն են։ Մնացած մանդատները կուսակցությունների միջև բաշխում են ըստ մնացորդների մեծության հերթականության յուրաքանչյուրին մեկական մանդատ սկզբունքով։ Մնացորդների մեծության հավասարության դեպքում վիճարկող մանդատը տրվում է այն կուսակցությանը, որի մանդատների թիվն ամենամեծն է, իսկ դրանց հավասարության դեպքում մանդատը տրվում է վիճակահանության։ Կատարված հաշվարկների արդյունքում Լուսավոր Հայաստան կուսակցության մանդատների ընդհանուր քանակը կազմել է 18։ Վերոգրյալը սահմանել է Հայաստանյան Կենտրոնական Ընտրական Հանձնաժողովի 2018 թվականի դեկտեմբերի 16-ի 176 Ա թվակիր որոշմամբ։ Այնիշ՝ Լուսավոր Հայաստան խմբակցության պատգամավորական մանդատներից մեկը կրող Արման Բաբաջանյանը 2019 թվականի սեպտեմբերի 10-ին դադարեցրել է իր անդամակցությունը Լուսավոր Հայաստան կուսակցությանը և դարձել որևէ խմբակցության կազմում չընդգրկված պատգամավոր, իսկ Լուսավոր Հայաստան խմբակցությունը փաստորեն զրկվել է իրեն տրված 18 մանդատներից մեկին։ Վերլուծելով ստեղծված իրավիճակը գործող իրավակարգավորումները, հանգում ենք հետևյալին։
Întrăcanul înzgârci vere nășebat, car ca vor omne din Knana Patakchen, mandatul ieri cu ieri, tot bazinia Hasnun, Ișhoh Khalaka Kanuzin, Iskete Ailhambak, Cimneri, Hetmet, Amasnețion, Hambisato, Voreve, Uș, Coaliția și Trevavorum, Apasa Nașana Gume, vor mânați Alhambak Cimneri, Nais Pasli Ujov, Amarumen, Antimati, Hambak Cimneri. Asta e și atacmanen, Jentakaz, Genjovi, Kanuna Karka, Estancian, Samana Drakanul Renki, 7-րդ հոդվածի 3-րդ եւ 4-րդ մասերը, որոնց համաձայն ազգային ժողովի ընտրության արդյունքում մանդատների ընդհանուր թվի ոչ պակաս քան 54% ստացած կուսակցության կամ քաղաքական կոալիցիայի անդամ կուսակցությունների ստեղծված խմբակցությունները համարում են կառավարող, իսկ մյուս խմբակցությունները անդիմադիր։ Կառավարության կազմավորման վերաբերյալ ուշագիր ստորագրած կուսակցությունների դաշինքի ստեղծած խմբակցությունները համարում են կառավարող, իսկ մյուս խմբակցությունները անդիմադիր։ Ընդ որում, կանոնակարգի 8-րդ հոդվածի 4-րդ մասի ուժով ընդդիմադիր խմբակցություն, այլ ոչ թե օրինակ ընդդիմադիր պատգամավորը կամ այլ սուբյեկտ, ունի կանոնակարգով սահմանված գործունեության երաշխիքներ։ Ընդդիմադիր խմբակցության կողմից արտահայտ համարված մեկ հարցի քննարկումը մտքերի փոխանակության տևողությունը սահմանված լինելու դեպքում ընդդիմադիր և կառավարող խմբակցություններում ընդգրկված հերթական պատգամավորների փոխարփող ելույթ ունենալու պայմանը, ազգային ժողովի նախագահի տեղակալներից մեկի թեկնածուի առաջադրումը միայն ընդդիմադիր խմբակցության կազմում ընդգրկված պատգամավորների թվից և այլն։ Մեջբերման է արժանի նաև կանոնակարգի 24-րդ հոդվածի առաջին մասի կանոնակարգում նստորի քննիչ ազգային ժողովի նախագահ և տեղակալ կարող են լինել բացառապես խմբակցությունների անդամները։ Այսինքն որևէ դեպքում խմբակցությունում չընդգրկված պատգամավորները չեն կարող համարվել խորհրդարանական ընդդիմության, ընտրական օրենսգրքի և կանոնակարգի իմաստով, այդ դերը վերապահված է բացառապես խմբակցություններին։ Մյուս կողմից մանդատների առնվազն 1/3 ընդդիմադիր ուժերին սահմանադրական օրենքի ուժով վերապահելը միտված է հնարավորինս զսպելու կառավարող խմբակցությանը և գործադիր իշխանությանը։ Ի վերջո փոխզսպումների բաժանարարգիծը փաստացի անցնում է ոչ թե օրենսդիր և գործադիր իշխանությունների, այլ խորհրդարանի, իշխանական և ընդդիմադիր քաղաքական միավորումների խմբակցությունների միջով։ Ընդ որում, լրացուցիչ մանդատներ ստանում են ոչ թե անհատ պատգամավորները, այլ խորհրդարանը անցած կուսակցությունները, դաշինքները։ Այսինքն 1/3 ընդդիմադիր թևը ձևավորում է այդ ուժերից, այլ ոչ թե առանցին պատգամավորներից։ Ըստ այդմ, խմբակցության կազմից դուրս եկած պատգամավորը չի կարող հաշվարկվել ընդդիմության հասանելիք 1/3 մանդատների թվում։ Եվ սա սահմանադրական իրավունքի տեսական մեկնաբանություն չէ, այլ սահմանադրի կամքով ամրագրված հստակ պահանջի զսպման կառուցակարգերը գործնականում հնարավոր դարձնելու նոր երաշխիք։ Այսպես, ազգային ժողովի պատգամավորների ընդհանուր թվի առնվազն 1/3 ձայներն են անհրաժեշտ պաշտպանության և անվտանգության բնագավառներում քննիչ ազգային ժողովի ստեղծման պահանջ ներկայացնելու համար, Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 108-րդ հոդվածի 4-րդ մաս, պատգամավորների ընդհանուր թվի առնվազն 1/3 ձայներն են պետք վարչապետին անվստահություն հայտնելու մասին ազգային ժողովի որոշման նախագիծ ներկայացնելու համար Սահմանադրության 115-րդ հոդված, վարչապետի թեկնածու առաջադրելու համար ևս անհրաժեշտ է պատգամավորների ընդհանուր թվի 1/3-ը, Սահմանադրության 115 հոդվածի առաջին մաս և 149 հոդվածի 3-րդ մաս, նույնքեր սահմանադրություն ընդունելու կամ փոխելու նախաձեռնության իրավունք ունեն պատգամավորների ընդհանուր թվի առնվազն 1/3-ը, Սահմանադրության 202 հոդվածի առաջին մաս։ Ընտրական օրենսդրության վերահիշյալ դրույթների այլ մեկնաբանման պարագայում Ռուսավոր Հայաստան խմբակցության ընտրական օրենսգրքով նախատեսված երաշխիքներն են խախտվում և գործնականում առաջանում է սահմանադրի կամքին տրամագծորեն հակառակ իրավիճակ։ Հարկ է նշել, որ եթե պատգամավոր Բաբաջանյանը վայր դնել մանդատը, ապա այն փոխանցվելու է Լուսավոր Հայաստան կուսակցության ցուցակի հաջորդ համարի տեխնազույին։ Այսպիսով, ընդդիմադիր խմբակցության պատգամավորի խմբակցության կազմից դուրս գալու և մանդատը վայր չդնելու որոշմամբ խախտվում է Հայաստանի Հանրապետության ընտրական օրենսգիրք սահմանադրական օրենքով նախատեսված հարաբերակցությունն իշխանական և ընդդիմադիր խմբակցությունների միջև։ Այսպիսով, խորհրդարանի 1/3-ը պետք է լինի ընդդիմադիր, իսկ ընդդիմություն կարող է լինել բացառապես խմբակցությունները։ Ավելին, Սահմանադրության 106 հոդվածի 2-րդ մասի համաձայն մշտական հանձնաժողովներում տեղերը բաշխում են խմբակցություններում ընդգրկված պատգամավորների թվի համամասնության։ Մշտական հանձնաժողովների նախագահների պաշտոնները խմբակցությունների միջև բաշխում են խմբակցությունում ընդգրկված պատգամավորների թվի համամասնության։ Եվ 108 հոդվածի 2-րդ մասի քննիչ հանձնաժողովում տեղերը բաշխում են խմբակցություններում ընդգրկված պատգամավորների թվի համամասնության։
Հստակ տրամաբանությամբ խմբակցության կազմից դուրս եկած պատգամավորը չի կարող ընդգրկվել հանձնաժողովի կազմում, այդ թվում լինել հանձնաժողովի նախագահ։ Ակնհայտ է, որ սահմանադիր նստեյության չի նախատեսել խմբակցություններում չընդգրկված պատգամավորների ինստիտուտը իր այս կարգավորումներով, քանի որ պատգամավորն իր գործունեության կարևոր մասն իրականացնում է խորհրդարանական հանձնաժողովներին անդամակցելով։ Ժամանակավոր հանձնաժողովների մասով նույնական կարգավորումներն են նախատեսում կանոնակարգի 16 հոդվածի 3-րդ մասը։ Հաշվի առնելով վերոգրյալը, պահանջն է սահմանված ընթացակարգով Լուսավոր Հայաստան ուսակցության նախընտրական ցուցակի հաջորդ համարին տրամադրել պատգամավորական մանդատ վերականգնելու համար խորհրդարանի իշխանական և ընդդիմադիր խմբակցությունների սահմանադրական օրենքով նախատեսված հարաբերակցությունը։